Տեսանք իշխանությունների հայտարարությունները, փաստացի նաև Սահմանադրական դատարանի որոշման եզրափակիչ մասը այս առնչությամբ։ Ինչ ասելիք ունեք, բավականին կանխատեսելի գործընթաց էր, այս մասին խոսվել էր։ Ամեն դեպքում մինչև վերջ հույս կար, որ ամեն ինչ չէ, որ այսպես պիտի ավարտվեր։ Ինչու՞։ Դե զանգովի արտահայտությունը բնականաբար պետք է գործեր։ Ես քանի, այսինքն վերջին հաշվով արտահայտություն իրականացնելը դա չի նշանակում, որ պետք է իրենց սկզբունքներից դուրս եւ ընդհանրապես իրավաբանությունից դուրս ինչ-որ բաներ անեն, բայց Աստված իրենց հետ այդպես են որոշել, թող այդպես անեն։ Պարոն Բազենյան, իսկ ընդհանուր առմամբ հեծի շուրջ եղել է իշխանությունների հետ քննարկում, մինչև այս հայտարարությունը, որ գերակա շահի ճանաչման ճանապարհով են գնացել, կոնկրետ ինչու, այսինքն առաջարկ եղել է, մերժվել է ձեր կողմից, ինչ պրոցես է գնացել այդ ընդհանուր։ Եթե լսել եք, ես հայտարարել եմ, որ 21-ը վերջնաժամկետ էր, 17-ին տարածքային կառավարման նախարարությունը ելք է արել առաջարկը, 20-ին մենք բանավոր տեղեկացվել ենք, որ այդպիսի առաջարկ նամակ կա, փաստացի Հայփոստից ստացել ենք 25-ին։ Այսինքն անգամ եթե 17-ին ստանանք, ողջամիտ ժամկետ պետք է տրվի, չէ՞, առաջարկին պատասխանելու համար։ Ամեն ինչ արել են, որ մենք ուղղակի չկարողանանք պատասխանել, որովհետև 21-ից հետո պատասխանելը արդեն անիմաստ է, ժամկետը վերջացած։ Ի վերջո հեծը ում է բաժին հասնելու ձեր ենթադրություններով։ Ինչ է արվելու հեծի հետ, ինչ ճակատագիր է սպասում, որովհետև հիշում ենք, երբ Կարապետյանի շուրջ մեկնարկեց այս պրոցեսը, նույնիսկ միջազգային փորձագիտական շրջանակներ ուղիղ հայտարարություններ էին արել, որ քննարկվում է հեծի կառավարումը թուրքական ինչ-որ ընկերության փոխանցելու հարցը։ Այս իշխանությունների պարագայում ես որևիցե բան չեմ բացառում եւ չեմ բացառել։ Իրենք ամենայն դեպս մինչ այս պահը հերքում են։ Դուք ինչ կանխատեսում ունեք։ Հաշվի առնելով իրենց գործելաոճը, 21 թվականի նախընտրական ծրագիրը, կառավարության ծրագիրը, հիշում եք, չէ՞, ինչքան բան կար այդտեղ եւ ինչքան բան չկա այսօր արդեն, Արցախից սկսած։ Հեծը միշտ եղել է ժողովրդինը, անգամ Սամվել Կարապետյանի սեփականատեր լինելու պարագայում, եւ համոզված եմ, որ լինելու է ժողովրդինը։ Այսինքն, եթե անգամ ինչ-որ գործողություններ արվում են, ընտրությունների միջոցով միանշանակ արդարությունը կվերականգնվի, ոչ միայն այս դեպքում, ընդհանրապես։ Պարոն Ղազինյան, Արցախից խոսեցիք, Նիկոլ Փաշինյանը երեկ նաև անդրադարձել էր Արցախին, ինչպես նաև պատարագների ժամանակ Արցախի և արցախահայության մասին խոսելուն, նշելով, որ ամենայն հայոց կաթողիկոսի գլխավորությամբ պատերազմի կոչեր են հնչում, ըստ էության ռևանշիստ եք դուք, ամենայն հայոց կաթողիկոսը, այն մարդիկ, ովքեր ընդհանրապես խոսում են Արցախի մասին։ Մի արտահայտություն կար, չէ՞, թշնամի պետության ղեկավարի կողմից տնային աշխատանք ունի կատարելու։ Հիմա տնային աշխատանքն է կատարում, ուրիշ ոչ մի բան։ Չեն կարող արգելել, իրենք ինչքան ուզում են խոսեն, այդ ներվը, որ իրանց մեջ մտած է, հենց դրանից է, որ չի ստացվում իրենց մոտ։ Միգուցե ինչ-որ օրենսդրական փոքրիկ խմբակի կողմից ինչ-որ բաներ կատարում է, բայց ժողովրդի մոտ դա հնարավոր չի ջնջել, առավել ևս եկեղեցականների։ Պարոն Ղազինյան, երեկ հայտնի դարձավ, որ Էդգար Ղազարյանը միացել է Ուժեղ Հայաստանին և համացանցում բազմաթիվ քննադատություններ կան, նաև այն մարդկանց կողմից, ես տեսա, ովքեր դեռևս չկողմնորոշված ընտրող են, ասում են, որ իմպիչմենտի այսպես ծրագիրը գաղափարը առաջ տանողը այսօր միացել է մի թիմին, որը իմպիչմենտի կողմնակից չէր։ Այս քննադատություններին Ղազարյանի Նախ առաջինը Ուժեղ Հայաստանը խորհրդարանական խմբակցություն չունի, որպեսզի կողմնակից լինի կամ չլինի, այդպիսի կարծիք համենայն դեպս մեր կուսակցությունը չի տարածել որևիցե հայտարարության ձևով։ Ինչ վերաբերում է պարոն Ղազարյանին, այո, մեր թիմում է, չեմ խոսել հետը դեռևս այդ թեմաներով, բայց ես միանշանակ ողջունում եմ, որովհետև պայքարող տեսակ է, պայքարող մարդ է, ինչու՞մն է խնդիրը։ Ընդհանրապես յուրաքանչյուր ընդդիմադիր ուժ, իմ կարծիքով, պետք է ամեն ինչ անի, որպեսզի հեռացվի այս Դե իշխանությունը։ ասացն այն էր, որ Էդգար Ղազարյանի անունը կապվում է ՀՀԿ-ի հետ, իսկ Ուժեղ Հայաստանը, այո, կներեք, դեմ է կարծես նախկիններից։ Ուժեղ Հայաստանի ուժեղությունը կայանում է նրանում, որ ներգրավելու է բոլոր կարող ուժերի եւ այն մարդկանց, ովքեր մաքուր են, ձեռքերը մաքուր են, անբասիր են, կապ չունի որ ուժին են հարել եւ կոնսոլիդացիա է ապահովելու։ Սամվել Կարապետյանը, ես անձամբ ճանաչելով հանդերձ ձեզ ասեմ, չի եղել որևիցե մի խնդիր, որտեղ ինքը այլ մոտեցում դրսևորի, քան այսպես բարիշացնելը կամ մտերմացնելը կամ խնդիրը լուծելը։ Եվ ՔՊ-ից պատրաստ եք մարդ ընդունել։ Ես անձամբ չէ, փոքրիկ խմբակից չէ, մնացածից այո։ Բայց օրինակ նախկին ՔՊ-ականներ կան, որոնք միացել են օրինակ մեր ձևով շարժման։ Օրինակ Ծաղիկը Վարդանյան, որ տարիներ շարունակ եղել է առողջապահության նախարարության պատասխանատուներից, Եվ որոնք Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակ են աշխատել։ Եթե դուք վերցնեք այդ մարդկանց, օրինակ, նույն Շուշանյան Լիլիայի դիմումը ազատման վերաբերյալ, վերցնեք մեկ այլ մարդու դիմումը, վերցնեք Ծաղիկ Վարդանյանի մասով, ճիշտն ասած, տեղեկացված չեմ, բայց ինչքան գիտեմ, հեռացրել են աշխատանքից։ Այսինքն, սրանց հետ անհամաձայնություններ ունենալու դեպքում հեռացված, ազատված կամ սեփական կամքով հասկանալով, որ ինչ է կատարվում, մարդիկ ազատվել են, բայց կարող ուժ են, ինչպես կարելի է չգնահատել։ Ձեր նշած փոքրիկ խմբակցություն, չէ՞։ Եղել ժամանակ։ Չէ, ես իրենց չեմ համարում փոքրիկ խմբակ, ներողություն, մի պատճառով։ Դա նշանակում է, որ մենք 18 թվականին բոլորին այսպես առանձնացնենք մի կողմի վրա, ասենք մեր հետ կապ չունեք։ Շատ մարդիկ հավատալով, հետո նաև հասկացել են ինչ է կատարվել և հետ քայլ են կատարել։ Ներողություն, դուք պլան B ունեք, եթե թույլ չտան ընտրություններին B, C, D։ մասնակցել, ինչ է արվելու։ Անու ջան, որ ասենք ինչ է արվելու, արդեն պլան չի լինի, էլի։ Բայց ունեք էս Իհարկե ունենք, իհարկե։ Պարոն Ղազինյան, եւ C, D-ն էլ ունենք։ ՀԵՑ-ի շուրջ, եթե գնի առաջարկ լինի կառավարության կողմից, հնարավոր է բանակցություններ մեկնարկել։ Գնի առաջարկի ժամկետը վերջացել է, իրենք արդեն երեկ էլ հայտարարեցին, որ գնում են գերակա շահի ճանապարհով, դա նշանակում է գնահատում եւ վճարում։ Այստեղ ՀԵՑ-ի համաձայնությունը պետք չի, օրենքով սահմանված կարգով։ Պարոն Ղազինյան, արտաքին հետախուզության ծառայության հայտարարության մասին ինչ դիրքորոշում ունեք։ Ուղիղ սլաքները կարծեք ասոցիացվում են հենց ձեր հետ, թեև անուն չի նշված, երկիր չի նշված, բայց դե հասկանալի է, ում նկատի ունեն։ Ինչ դիրքորոշում ունեք, ով է ում ճնշում, ինչ են ներկայանում, տեղեկություններ ունեք եւ ինչու հիմա այս հայտարարությունը։ Եթե մեր ուժի առաջնորդը մարդ է, որը շատ երկար տարիներ անցկացրել է դրսում, այնտեղ է իր կարողությունը, իր աշխատանքի արդյունքում ունեցել, ունենա, չէ, երևի շատ համակիրներ, Հայաստանի քաղաքացիներ, բայց դրսում աշխատող, դրսում արարող։ Հիմա եթե մարդիկ ստացել, որ ճնշումներով են գալու, ոչ թե Դե ինչ ուզում խոսում են, նույն այդ անձին, ով որ դա ներկայացնում էր, ասում են ապացույցներ տուր, ասում է երկաթ բետոնյա չունեմ։ Բա փայտյա ունի, թե պլաստմասե ունի։ Այսինքն, այստեղ նորից խոսքը գնում է վատաբանելու, չգիտեմ, Ռուսաստանից մարդիկ չեն բերվելու ավտոբուսներով, մի խոսքով։ Մենք այդպիսի նպատակ չունենք, մենք այդպիսի ծրագիր չունենք, Ռուսաստանին թիրախավորելը շատ սխալ է, որովհետև այս պարագայում ես անձամբ կարծում եմ եւ իմ ունեցած ինֆորմացիաներով, իմ զանգերով, մեր ընկերների զանգերով հասկանում ենք, որ ոչ միայն Ռուսաստանից, այլ նաեւ ամբողջ աշխարհից հույսը տեսնելով մարդիկ միգուցե գան, ես չգիտեմ, քանակ չեմ կարող ասել, բայց կազմակերպվածություն որպես այդպիսին չկա։ Պարոն Ղազինյան, եւ ինչ եք կարծում անվտանգության հետախուզական ծառայության այս հայտարարությունը, արդյոք հող է նախապատրաստում ընդդիմության նկատմամբ որևէ գործողություն իրականացնելու, այդ թվում Ուժեղ Հայաստանի։ Ճիշտն ասած, առանց այդ հայտարարության էլ մենք պատրաստ ենք եւ սպասում ենք, այնպես չի, որ մտածում ենք չի լինելու։ Ուղղակի շատ վատ է, որ արտաքին հետախուզական ծառայությունը աշխարհում այսօրվա կատարող իրադարձությունը, այդ թվում նաև մեր տարածաշրջանում, անդրադառնում է այս թեմային։ Դա արդեն պետության խայտառակությունն է։ Ընդամենը իր ֆունկցիան չի կատարում։ Այստեղ որևիցե վտանգի խնդիր չկա, երբ որ մարդիկ ուզում են գան մասնակցեն։ Կհիշեք, 18 թվականին, գիտեք, օբյեկտիվ չեն, կեղծ են, ոտքից գլուխ։ 18 թվականին ովքեր կար, ասեն, եկան պաշտպանեցին, վերջում փախան։ Բնակարաններ էին գնում, այստեղ պետք է բնակվեին, ողջունում էին սփյուռքի մեր հայրենակիցներին, ու նույն մարդիկ այսօր խոսում են, որ այսօրվա ամենաուժեղ մարդը ընդդիմության մեջ, որը միանշանակ լինելու է հաջորդ վարչապետը, ունի համակիրներ դրսում։ Թող ժողովուրդը գնահատի։ Իրավունք ուներ գար այստեղ հրապարակներում ելույթ ունենար։ Փաստորեն, հա։ Սովորական քաղաքացիներ։ Դե նայած ում համար։ Իհարկե ունեն։ Քաղաքացու ընտրելու իրավունքի նախ քրերուն պատժելու արարքել է։ Իրենք են այս պահին ազդում։ Իրենք մոտավորապես գիտեք ինչ են անում, որ այդ քաղաքացիները գան վախ ունենան, հանկարծ խնդիր չունենան այստեղ։ Այսինքն դրսից ով եկավ միանշանակ ընտրելու է ընդդիմություն Սամվել Կարապետյանի դեմքով, վախենան չգան, որովհետև իրենք այսպիսի հայտարարություն են տարածում։ Պարոն Ղազինյան, արդյոք ձեր ուժը փողոցը ակտիվացնելու նպատակ ունի եւ մինչեւ ընտրություններ հնարավոր է փողոցային պայքարի դուրս գալ։ Կամ այսօրվա ակցիաները։ Ես այս պահին, այսօր ակցիա մենք, այսօր մեր ակցիաները ընդամենը եւս մեկ անգամ զգոնության եւ խոհեմության կոչ էր մեր իրավապահ մարմինին, որ կյանքը այս իշխանությունով չի ավարտվում, մարդիկ պետք է առաջին հերթին, ինձ օրինակ իրավաբանություն սովորելուց առաջինը բարոյականություն են այսպես ավելի շատացնելու եւ սերմանելու, քան թե իրավագիտակցություն, այսինքն մարդ առաջինը պետք է իրավապահ մարմնի ներկայացուցիչ լինի մարդ, լինի բարոյական, հետո նոր մասնագետ։ Այդ զգոնության կոչն էինք անում։ Ինչ վերաբերում է հետագա ակցիաներին, ըստ իրադարձությունների, մենք պատրաստ ենք բոլոր սցենարներին, ունենք բոլոր զարգացումներին մեր հակազդելու միջոցները։ Արդեն ասում են ընդդիմության առաջին թավ ջութակը ըստ էության, ինչ կլինի, եթե հանկարծ այդ թավ ջութակը այդպես էլ ընտրության չհասնի։ Ուզում եմ հասկանալ, այսինքն Նիկոլ Փաշինյանը եթե վերարտադրվեց այդ սցենարով, մեր ժողովրդի հետ ընդհանրապես ինչ ա լինելու։ Ընդհանրապես երկրի հետ։ Չեմ էլ ուզում մտածել դրա մասին, որովհետև շատ վատ բան է լինելու։ Ինչ որ եղել է, դրանք բնականաբար, դրա համար ես ձեզ մի խորհուրդ եմ տալիս դրա մասին չխոսել, ես համոզված եմ, որ իրենք էլ են խուճապի մեջ, իրենց իրերը հավաքելու ժամանակը եկել է, անգամ ուշացած է, այնպես որ իրենց գործողությունները դա ենթադրում են, ավելի կսրվեն, քացի կտան, մյուս կանեն, բայց մենք պատրաստ ենք ամեն ինչ։ Ես եմ շնորհակալ։